Ամեն մեկը պետք է մտածի ապագայի մասին, որ պետք է լավ լինի, որ պետք է կարողանա այնպես անել, որ գիտեք ինչ, մի բան պետք է տաս քո պետությանը, եթե դու չես տվել ոչ մի բան, մի տեսակ նենց օդի մեջ ես ընում, հասկանում եք, այս տեսեք ես երակի օլիմպիական չեմպիոն եմ, ես ուր որ գնացել եմ, իմ Հայաստանն եմ գովաբանել, ասել եմ, որ մեր Հայաստանը դա ամենաբանն է, ամենասիրելի և ամենալավ պետությունն է, բոլոր հայերի հետ այդ բաները տարել ենք, Հոլանդիայում ինձ գնացել աշխատել եմ, ինձ հրավիրել էին, կնոջս հետ միասին աշխատելու 75 թվականին 3 տարի աշխատեցինք, խարց էին դրել, որ էլի նորից մնացեք աշխատելու, ես ասի չի ասի, հնարավոր չի ասի, չէին կարող մնայինք այնտեղ, արդեն կարոտը քաշում էինք։